كما كان خباك سنه زين خدم قالوا ساكن قاصر لصقتي لا Մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, խոստանում եմ, որ պարզ ընդարձակ նախադասություններով կխոսեմ, որպեսի տարական հասկանալի լինի տարական կրթություն ունեցողներին, բայց երբեմն նաև կօգտագործեմ շրջուն նախադասություններ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ անհատականացնելու համար, բայց ես անհատական չեմ, բայց հակառակն էլ չեմ, եթե անհատական լինեի, կնստեի այնտեղ, սա էլ շակերտների մեջ։ Ասենք հենց սկզբին, ինձ մեղադրեցին, բա կնոջը, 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 ես ինչ ասեց կնոջը, ես բար չեմ եկել, որ դուք էլ կնոջ հետ խետ-խետ նայել եմ, և դուք էլ դիտողություն անեք ինձ։ Դուք պատկերացնում եք, մարդը ինչքան բացական լիցքերով պիտի տոգորված լինի, որ գրավոր նախորոք մի օր առաջ անպայման գրի, որ անպատվի։ Սովորաբար ազգային ժողովում կրքերը հասունանում են, երբ բանավոր ես խոսում, երբ փոխհարաբերություններ են դրսևորում, մի օր փոշմանում ես, մի օր ներողություն ես խնդրում։ Իմիջայլոց ես բավականին լավ եմ համարում պարոն Ջահանգիրյանի ելույթը և նախագիծի ներկայացնելը, որովհետև պարզապես պրոֆեսիոնալ ամբողջություն կարողություններով հասկանալի դարձրեց, թե ինչ է ուզում, բայց քաղաքական որոշում կայացնողները երբեք կայացնողներից, երբեք դա չզգացի։ Հիմա մեզ ասում է, գիտեք ինչ, բերեք այդ հանձնաժողովը, ձեր ելույթներում արդեն հանձնաժողովի եզրակացության փաստաթուղթը ներկայացրեցիք, այսինքն հանցագործը մենք ենք, և դուք պիտի գաք հանցագործների հետ հանձնաժողովի նիստերանեք, խնդիրներ լուծեք։ Մի առիթով ասել եմ, հակ, մի վարկաբեկեք մեր երկրի առաջին նախագահին Լևոն Տեր-Պետրոսյանին, գոնե մի քիչ նմանվեք, այդ պրովոկացիոն ելույթները մայդանական ոճով, մի անգամ ոգևորվեցիք արաբական աշխարհի խառնաշփոթով, հիմա էլ ոգևորվել եք մայդանով, մեր մայդանը եղել է 88 թվին և ավելի հզոր, ազգային կռիվ ամենամեծ կայսրության դեմ, մենք ստեղծել ենք պետություն, այդ պետությունը ղեկավարում են պետություն ստեղծողները, առավել ևս հակադրեք մեզ և ուկրաինացիներին, ուկրաինացիները փաստորեն ամբողջապես վերացրին իրենց պետությունը, այսօր պետություն չի հլա, չենք իմանում ինչ է, որի համար շատ ցավում ենք, ամբողջ աշխարհը խառնվել է և փորձում է ֆինանսական օգնություն, որ դեր պետություն դառնա, իսկ մեր դառը վիճակում ոչ մեկը մեր ձեռքը չէր սեղմում, և մենք դարձանք պետություն։ Ձեր հարցադրումները պոպուլիզմ չեն, քաղաքական պրովոկացիաներ են։ Իմիջայլոց այդ ինչ իմացաք, որ մենք դեմ ենք լինելու, և ձեր ելույթներում արդեն մեր դեմերի պատասխանն էիք տալիս, այդ ժողովուրդը, որ մտածում եք մարտի 1-ին պիտի հավաքվի, դա նաև մեր ժողովուրդն է, մի սեփականաշնորհեք, նույնիսկ կարող են մեզ չսիրել, բայց մեր ժողովուրդն է, մենք ցավում ենք այդ ժողովրդի համար, մենք ավելի շատ ենք ուզում բացահայտումները լինեն, բայց դուք բացահայտող չեք, ոչ էլ մենք, մենք ընդամենը կարող ենք մեր դրական վերաբերմունքը ունենալ։ Իմիջայլոց ՀԱԿ-ի խմբակցության ղեկավարը, ես կարծում էի, որ պիտի ամբյոն բարձանար, ասեր, շնորհակալություն, բարգավաճ Հայաստան, շնորհակալություն, բարգավաճ Հայաստան, մարդիկ ստորագրել են, ձեզ բերել են մեդալ,
Հիմա դուք մտածում եք, որ Բարգավաճ Հայաստանը համարում ենք այլ ընտրանքային քաղաքականուշ, դուք դարձրել եք ընտրանքային, յանի դուք էլ իրանց ընտրյալներն եք, ու կարող եք գալ ստեղ ինչ ուզենաք խոսեք, ինչից ասեք խոսեցիք, բացի նախագծից, ով ասեց, որ տրամաբանորեն մենք քննարկելու որևէ բան չունենք, մենք շատ քննարկելու բաներ ունենք. Նույնիսկ զոհերին են մասնավորեցրել, մեր զոհերն են, դուք ով եք որ, հիմա մենք գալու ենք քննարկենք ձեր զոհերի հարցը, թե մեր զոհերի հարցը, դուք զոհի կարդավիճակներ չգիտեք ինչ է, չհասկացաք, որ այդքան կրակում էիք մեր վրա, նորեկովը կասեր փամփուշտա չունենք, չունեք այդ փամփուշտը, չունեք, ուրիշի հզորություններով չի կարելի շարժվել առաջ. Եվ ոչ թե պիտի խնդրեմ, այլ պիտի նորից ասեմ, մի ոգևորեք այլ ազգերի մեջ տեղի ունեցածով, հանրապետականը չի էս ազգի տերը, էս ազգում կան բավականին լուրջ նաև ազգային ուժեր, որոնք քաղաքական կառույցներում չեն, չեն կարող անճաշակների հետևից գնալ, չեն կարող մարդկանց հետևից գնալ, որոնք չեն տեսել ինչը ոնց է եղել. Էլ չեմ ասում, ես կարող եմ իհարկե այստեղի չեմ ուզում ասել. Այսօրվա գործիչներին, բոլորի ակաժներին ասեմ, թե ինքը որտեղ էր, որ դիրքով էր և ինչ էր արել. Բայց մենք այդ խնդիրը չունենք, մենք եկանք իշխանության հետ էլ չնայեցինք, մենք առաջ ենք գնում, մարտի մեկի դեպքերը բացահայտվելու են, բայց ոչ պրովոկատորների միջոցով, այլ լուրջ մարդկանց միջոցով, որը մենք ենք ըստ էության և շատ քաղաքական գործիչներ մեր ընդդիմադիր ուժերից, դա լինելու է, իսկ հիմա հանգստացեք, հանգիստ սպասեք, հաջորդ կարօրյային, միջև քվեարկությունը, ես կասեմ նաև մեր խմբաղության տեսակետը, ընդ որում այսօր էի ուզում ասեի, բայց չեմ ասում մեկ պատճառով, որովհետև հիմա արդեն կողմնորոշվելու իրավունք կա, գնալ պրովոկատորների հետ, թե չգնալ, կանխավ մտածում էին գնալ, առավել ևս, մենք մարտի մեկի համար չենք արել, այս նախագծի շրջանառության հաջորդ քարորիայում միջև այդ հանձնաժողովը քննարկելու էր, դուք հատուկ սա արել եք, որպիսի նորից գրգռեք ժողովրդին, մարտի մեկին հավաքվում են, որպիսի մեկը մյուսին ցավակցեն, որպիսի հիշատակի ձոն ասեն, խոսք ասեն, դուք հայտարարել եք արդեն կայքերով գնում եք, մարտի մեկի հավաքից հետո կասենք այստեղ Մայդան կլինի թե չի լինի, Մայդանը այն մարդիկ, որոնք մտածում են, որ Մայդան պիտի լինի Հայաստանում, թող այդ Մայդանը իրենց հոր բոստաններում լինի, բայց մեզ հետ երբեք չկապենք, մենք անթերի չենք, մեր թերությունները մենք ասում ենք, ակլորը նույնիսկ որ կանչումը առավոտ շուտ է կանչում, սրանք համ կեսօրին են կանչում, համ քնաստեղն են կանչում, ծուղ ռույղ ռույղ ուզում եք առաջ գնաք, այդ որ թիմին եք, այդ որ վատությունն եք տեսել այստեղ նստածներից, սրանցից որ մեկը այս պետության ու ազգի համար բան չի արել, հլա ավելացնեմ, կարող եմ մեկ-մեկ թվարկեմ են, որ արվում են, մարդիկ կային այսօր հողորտալով պրովոկացիային անում, բուլավկով մայկա էին հագնում այդ թվերին, չեն էլ իմանում որտեղից են եկել, հիմա ուր պիտի գնան, այնպես որ հանգիստ, եթե տրամաբանորեն կկարողանանք բանակցել, կկարողանանք մեկս մյուսին լսել, մեկս մյուսի մեջ թշնամի չտեսնել, կարծում եմ հանձնաժողովը իմիջայլոց անիմաստ է, ես ավելի շատ հավատում եմ նրան, որ պիտի վերջին հաշվով մարդիկ խոսեն, ականատեսներ պիտի խոսեն, բայց եթե մարդավարի կարգին ձեր պրովոկացիոն ոսկոր ունեցող լեզվով չկարողանաք կարգավորել ձեզ, մենք կկայացնենք մեր վճիղը և կասենք քվեարկությունից առաջ։ Անցնում ենք ամփոփիչ ջելույթի, հիմնական զեկույցով ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջանգիրյան, համեցեք։
Առաջարկում ենք մեր գործընկերները պարոն Ջանգիրյանի ելույթը լսենք, միջումից հետո։ Միջում։ Ինչ ասում եք համաձայնում եք։ Ինչ ասում եք համաձայնում եք։